Բարի լույս իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր որոշել եմ ձեզ համար մի շատ հետաքրքիր վիդեո նկարել, եթե կհիշեք մի քանի ամիս առաջ Գյումրիում, երբ հագուստի աշխարհից գնումներ արեցի ու ձեզ ցույց տվեցի իմ գնումները, մեծ մասը բավականին բուրըն ռեակցիա տվեցիք, արձագանք տվեցիք, մի մասը ասում էիք, որ այնտեղ լավ շորեր չկա, ով հագուստի աշխարհից առևտուրանում ու տենց լիքը անգամ վիրավորական բաներ։ Դրա համար այսօր որոշել եմ ձեզ ցույց տամ, որ այո, հնարավոր է հագուստի աշխարհից կատարել հետաքրքիր գնումներ ու բավականին մատչելի գնումներ։ Հիմա պատրաստվում եմ, որ դուրս գամ, որոշել եմ այսօր, որ 4 լուկ պետք է հավաքեմ ձեզ համար հագուստի աշխարհից, ինձ, երեխեքին ու ամուսնուս 4 լուկ, որ տեսնեք, որ կարելի է հագուստի աշխարհից այնպիսի լուկեր հավաքել, որ այդ լուկերով կարողանաս ինչ-որ տեղ գնաս, ներկայանալի լինես, դեռ վերջում կտեսնեմ, կվերցնեմ, թե կգնեմ թե չէ, եթե շատ դուրս գան ու դրանց կարիք ունենամ, անպայման կգնեմ։ Առավոտ շուտ եմ գնում, որ շատ մարդ չլինի, ես այնտեղ մարդներ չխանգարեմ, հուսով եմ կթողնեն նկարահանումներ անեմ։ Սուրճ եմ խմում էլի, երեխեքն էլ պատրաստվում են։ Բերք արդեն պատրաստ եմ, երեխեքին էլ եմ հացրել, սենց թեթև եմ հագնվել, որ այնտեղ հեշտ կարողանամ փոխեմ բոտիկները, պիտի փորձեմ ու ամեն ինչ ցես հոսախ ցույց տամ։ Թրանք, բայց այսօր տաքսիով կգնանք, որովհետև Alarma է դուց է ձեն ավտոքշի, ինձ էլ դա չի կարելի առանց բրավա, դեմ առ տաքսիով կգնանք։ Բայց կարող եմ մի հատ թեթև մեքենան։ Առանձնապես ես իմից չեմ քսվել, ուղղակի տանակամարը ուտուշ։ Վերջույթը Մոսկվայում եմ լինելու մեկը։ Երեխեքն էլ են պատրաստել, նաև վիճակը նայեք։ Լերի ոնց որ ասենք, չգիտեմ, ստեղացի չլինի։ Չոլի ինքը իր ասում կաղան, իր բեջիկը լը զարդը, բա իր հալ մազկան, տենց չնայեց, սելանյաս, պիսիկը մամայի։ Հելա տեսնենք ես էլ իրա, սեն թիթիզներս պատրաստ են, ուշի մենք թիթիզներով պատրաստ ենք, պիսիկի ձեննա։ Որոշել են գնել 15-րդ թամասի, հագուստի աշխարհը այնտեղ մեծ արմ է, տեսականին է շատ կլինի։ Մնում է թողեն նկարեն, բոց կլինի, որ չի թողեն նկարեն։ Սենբուկ ալ այֆոն 5S-ը դուրս արի ստեղ։ Հտասի ես գնի կարը, որ չէ չտեղ, թակում գնի կարը։ Հա, վերջ մենք հասանք հագուստի աշխարհ, հիմա ձեզ ցույց տամ եմ, այս երբ դիմացի հագուստի աշխարհն ենք եկել, ու հիմա ձեզ մի րոպե, հիմա ես մտնում եմ ներս, նախ պիտի հարցնենք Արիան նկարել թե չէ, այստեղ զեղչերը կա 25%, հիմա տեսեք ինչն է հարցը, ես 4 լուք եմ հավաքելու ու տեսնենք թե ինչքան վերջում արժեք ու կկազմի, գնացինք լավ, տեսնենք Արիան նկարել։ Բարև ձեզ, կարելի է ձեր խանութում նկարահանում նրանել, շնորհակալ եմ շատ, բախտս բերեց, գնացինք, կսկսենք առաջինը նոյից, չնայած ես ինձ հազիվ եմ զսպում, որ ստեղ եմ կաշալ վարը տեսել։ Ես խանութում է, հիմա անցնենք մանկական բաժինը, տեսնենք թե որտեղը։ Մեծ թիմ բոլոր կող։ Սյո լավ, նա թելա մանկականն են գնում հետո։ Նոյ, արի, արի, հիմա դուք գնացեք սիրո մարմանակիք, մենք նոյին բանլայինք, հետո ուգում։ Նոյ, արի, տեսել է ինձ սիրունը, նետ տես որն ես հարվանում, դու ընտրի քո համար, ես միջև նկարը տեսեք զալ, ուշկս գիտանք էր, քո սարոչկովից։ Հելի տեսեք տեսեղ 30% ավնիք շկամացեք, որտև մենակ չենք խանութում, բայց իրանեսի դուր եկավ, դուրի տեկավ էտ տղես, նո ես իրումը լայն բաներ, մենք պետք է հիմա լուկ հավաքենք էլի, մի հատ շալվար, մի հատ վերխ ու բոթասներ նոյին,
Չէ, այստեղ արդեն այլ աղջիկն ունի նա։ Ինչ անենք, որը կուզես փորձես կյանք։ Այդ փորձես։ Մեկ էլ արի այդ դեղինը, էս էլ է, բայց նա է սիրում։ Հմ։ Բայց մի քի մաուսի։ Էսի ավելի լավնա դրաս։ Ամա, էսի ավ փուշակը։ Դավայթե, դու վերցրես երեքն էլ անենք փորձենք տեսնենք որն է վրա դինում։ Այի մի հատ մեզ տեսնեմ կոկնեն, մեզ լավ խնդրեմ դնալ տեսնեմ։ Համ էս էլ վերցրու։ Ինչի։ Բարև ձեզ։ Այսպես կարող ա չէ տանի ինքը փորձի հիմա։ Դե այդ վերցրու տղես, իսկ շալվարներ իր հագի որտեղ կան։ Այ տղես։ Կոնկրետ ջինսեր չունենք, բայց տաբատներ ասպորտային, արդեն այս տիպի սենց բրիջիներ կա։ Այսպես գնաս, այս գույների մեջ կա։ Նմանատիպ ոճը կա ծնկից։ Չէ, իսկ որ սառոչկայի հետ կարողանա, այս ինչ է օրինակ։ Շարտեր։ Այս տիպի ջինսանման այդ վայնին սա։ Հենց տես, սա գույներն էլ ունենք։ Հենց տես։ Այսի սրա հետ տես, կամ դեղինի հետ տանենք, փորձես։ Եթե կուզեք, սև գույնը կարամ մոտեցնեմ։ Չէ, սև չեմ ուզում։ Սա, կուզես։ Հա։ Դու ինձ ասա, եթե կուզես նոր, ան դե վերցրու։ Ահա։ Ինչ էլ ինչ կա։ Այդ էլ էլի։ Էս էլ է լավ։ Հենց տես, տղես, իսկ ես։ Դե վերցրու։ Այ, այ։ Հենց։ TikTok-ը վրեն։ Վերջ, չէ, սև չեմ ուզում, սև ոբշե չեմ ուզում, հիանա։ Սյո, ինձ դեմ այստեղ այստեղ շուլտիկներ էլ կա։ Սես մենատիկ պլաշտկայիս տեսակներ էլ կա։ Հա, այսի արդեն ավելի սենց բանի էլ, ի ծովային։ Չէ, մեզ պետքա, որ չոր դուրս գալու, որ կարենա հակնի էլ ի դուրսում։ Վայ, անյալուն այն շպոքրը։ Ես ինչո։ Շատ պուչվը։ Գնացինք, սյո, դե տանենք նոյմյատ փորձի իրավաները։ Տեսեք, ուրեմն շալվարը բանանչիկ է, բանանչիկ է։ Ահա։ Էս մեկ է, սա սրա հետ բոթասեր կնենք, չնայած իր սպիտակ բոթասները չոտկի բռնում են։ Հա, հենց նշանները։ Ահա, նշանները գույները։ Ոբշե, մեսի մի լուք, հիմա մի հատ երկրորդն է փորձենք։ Գնացել ես մեզ պապայիս սառուչկայից պետք է հագնեմ, մեսի տոչնի հետո նա ունի սրանից, էլի։ Հելը ֆռանա եմ տղես։ Սրա հետ մենք շալվար չենք վերցրել, որտեվ կակու էսի ես սրտովը չէ, որ ինքը հագնի։ Հանեց, չես ուզում, չի ուզում, սյո։ Ես էլ ուրեմն մյուսը, տեսեք, սառոչկան, այս սառոչկաները հիմա շատ թրենդային են, ես գլեչը պիվանը, այս սրանը հա մորոնը։ Հելը տեսեք, սա, հելը ուղղ մեր քայուսը, հելը, տակի շալվարն էլ կլինի, պրինցիպը, ահա, Սո։ Նայով բրտան, հիլի գնանք տեսնենք նա դե ինչ բոթաս կարան կանենք։ Կարան փոքր է տան վերնաշապիկ, որ նրան ավելի սիրում են։ Իհատ բերեիք հա շատ լավ կնեն։ Չնայած որ մեր նոյը սիրում ասաղ շատ մեծ հատն է, ոխավոր մեզ, որ վրեն երկար լինի։ Նոյինը վերջացրեցինք, հիմա գնում ենք Անահիտինը նայենք, գնացինք։ Մամա, Չեմ դեմ տղես, սպասում եմ։ Ապրի, չէ մի փակի, որ մեջը մարդ չկա, չեմ փակում, անմասկատ տղես։ Սո, գնացինք հիմա Անյային։ Իսկ ինչ շորեր ա։ Շավ ես շորեր։ Գնենք Անահիտին, լավ։ Այստեղ ա քո բաժինը, տես։ Հիմա հիմա արդեն հերթով կարող ես նայել։ Չէ, սիրացեցի։ Բայց սիրուն է այդ շորիկը, գիտես ան։ Այն առաջի սիրը շատ սիրուն էր։
Մի տեսնենք ինչ կա։ Այ էսա, նայ շատ էլի մոդայի կայսի։ Հել տեսեք ինչ թույն է։ Ուրեմն հիմա դե այս թիշերթի հետակից որ կահակնում է, այս արդեն կպած է իրա հետ, հա։ Առանձին։ Առանձին է։ Բայց ինքը սենց միասին շորիկ է վաճառվում, հա։ Հստակ իրան տես դուք կարաք էսի առանձին հակնեք, շորիկն առանձին հակնեք։ Բայց դե ինքը սենց իրար հետ ավելի սիրուն էլի։ Այն եւ ուտեք հայց գուշ։ Էսի ես վերցնելու եմ։ Հա։ Ամենամեծ չափսն է։ Հայ, սա կփորձենք կլինի հապը թե չէ։ Չէ, անիստում այդտեղ արդեն քեզ ոչինչ։ Չնա լսիրում, ցես տեսակները կա։ Էդի չէ։ Մեկ էլ էս վեր։ Դրանք է դիցկիա։ Էս ձեռինս գնաբնա։ Ինձ է ձեռինը լա դու գալի։ Իրա սև գույնն էլ ալինում։ Սև չեն գուզա։ Գուզուշի համար, տեսեք, ինձ էս դուր եկավ, այս մեկը։ Ես շատ դուրս եկա, հիմա տենանք էս հակուկը լինի, մեկ էլ պետք է նայենք։ Այն դու գիտես պրինցիպի, մենք կարանք մեծի բաժնից էլ քեզ նայենք։ Մեծի։ Մամ գնացին մեծի բաժնից։ Սպասի, թիշերտերը կարանք մեծի բաժնից էլ նայենք։ Այս մայկաներից հլե նայի էս այն։ Միկի Մաուս։ Այ դես հենա նայի, ճիշտ են մեզ առաջարկանում, շատ մոդայի կա։ Ահա։ Այս իսկապես մոդայի կա։ Վերցնենք սա նայես։ Դե վերցրա, ես չեմ վերցնելու է քո ապրանքները։ Ահա։ Գետնին չես սկսում։ Նայեն գետնին որ չես սկսում։ Այսի էս էլ է հետաքրքիր էլի կապը մոդայի կա, բայց չէ երևի։ Բայց շատ ուրախ էր դի իսկապես այն։ Միրոպե բան։ Էս էլ է շատ սիրուն։ Էս էլ է հավես։ Ֆիլայա։ Բանով էլի նույն ֆիլա չի բնականը, բայց դասկլովնա հա ջան հլա հա ահա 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 դասնք հլա այն մեկը շատ սիրուն է հա լավնա բայց այնի ավելի եթե գետնի միքսի նո արհասերակ տեսեք եթե դու կապչունի մաս մարկետից եք գնում ներանում թե հագուստ աշխալից թե արհասարակ եթե բրենդ չի պետք է լինի մի հատոն, որ ինքը թանկ տեսք ունենա։ Եթե ապրանքը մի հատոն է, ու վրան չկա ավելորդ զիզի բիզի բաներ, ինքը բարձրանում է իր արժեքը, տեսակը տեսանելի օրեն էլի, դրա համար ավելի ճիշտ կլինի, որ ընտրել մի հատոն հագուստ։ Մամիշկա, շորտիկ։ Շորտիկներն են կողնաբալ, արի անցնենք։ Նույնա գետնին միքսի, լավ, դուր ես պահեմ։ Հա, գնա։ Նա տեսնենք այս կողմ ինչ կա։ Մի րոպե, ուրեմն սա։ Սա հեռախոսից կգցեմ, երեկ եմ ջարդել հեռախոսից, նույնիսկ կջարդեմ։ Այս է ուզում։ Ահա։ Տեսեք սա։ Սրա հետ ու բոթասներով ինքը կարելի է դրսի էլ լուք անել, այս դրսում էլ հիմա շատ մոդայ է սա հագնել դրսում, այսինքն եթե մի որոշ ժամանակ դու բնականա թատրոն չի գալի սանով գնալ, բայց բայց կարելի է Սա շատ լավն է, չէ՞, էսիկ վերցնենք։ Չէ։ Լավ։ Չէ, դի չէ։ Չէ։ Ինչու՞ բաժնը։ Դե հավես, բայց հա մանկական բաժնը չեն ճաղում, դե մի ժապա։ Ոչ, չեմ չափսել է եղել, սա ամենամեծն է հիմա մնացել։ Դա էլ միստ է սա։ Բայց ես ինձ ներք կլինի արդեն, չէ՞։ Հա, մի քիչ քիչ կլինի։ Չէ, ալևս, չէ, քեզ դենց քիսեր պետք չի։ Թույն բանա կարեք գակ վերցնեք, այս չէ բաները պատրաստկների համար, նույն որ հացնում եք, այս ձեր շալվարը որտեղաց այն շալվարի նման է համարը։ Ուղղակի նախշերով։ Անից թողնա դու ջինսի կարիք չունես, ունես ջինս։ Ջինս, пожалуйста, լինի նայեք, էլի խնդրում եմ։ Չէ, պրոստը գինը նաև, 1800 դրամ այս ջինսը, այս զեղչուն է վրան։ Այո։ Զեղչել ունի վրան։ 20% զեղչումը 1640 դրամ։ Ես չգիտեմ 1800 դրամով ջինսով կտա ձեզ էլ Չէ, ինձ թվում է արդեն հերիք է։ Որը բա։ Ինչ է բա։ Ինչ է բա։ Ինչ է բա։ Ինչ է բա։ Այս սևի հետ ինչ համար։ Այս սևի հետ հեսա նայ։ Կյանք դուք չես ուզում նստես միտեղ այդ հանգստանաս։ Չէ, ջինս բի չէ։ Ջինս չենք ուզում, որտեւ ունի ջինս։ Շորտիկ ունես։ Շորտիկ։ Ես ասում եմ, ես ինքս չեմ սա էլ բան։
Շուրջացի մեծ այն։ Փոչացյուն այլ։ Էլի իրենից։ Իրոպե, էլ բոլ։ Տեսեք ինչ ավեսնում։ Լավ, լարի գնենք մի ատեղ ես են մի, են մի վերխի, են մի վերխի հետ շորսիք նայենք։ Որտեղ է շորտերը։ Դտվեք նիսկոմ։ Երկուստը կարող են հապտանանք մոդելը։ Այն Հելենա, ես օրինակ 600 դրամ ա հիմա ժողովուրդ, լտեսեք, ոն էսի շատ սիրուն ա այն, գիտես ինչ մոդ այի կասին, բանի հետ, սևի հետ, ո՞ ասես չի սախում, ես է, նով, էսի յուբիչպայ ա, ավեսում եմ յուբիչկայ ա, ինձ էր այուբիչկին այնց, յուբիչկա ունեցել ես դու բալ, Դեսեք հիմա Անոյի հետ մենք խնդիր չունեցանք, Անոյի հետ խնդիր կունենան, որտև ինքը միշտ դժվար է շարունտրում իրան։ Տանն է նա տենցը։ Իսկ մի գուցե մենք Սև Մաչկայի հետ ոչ մի բան չընտրենք արևս։ Ես չեմ տանը։ Բաս ես ինչա։ Չա։ Տղայ եկան։ Բայց այնի շատ սիուն է, դավայ ենի վերցնենք, տանենք ալբոմը փորձես։ Հա։ Մամա, ոնց կարեմ եսի ակնել։ Դե նորը կհակնես, դե բնական է հոդա չես վերցնի։ Սո, լավ, արի գնանք փորձենք, հա, մեր վերցրածը։ Դավայ, սո, ցտեսություն։ Սպասենք Անյային, եթե երկար կտավի, մենք դեժը կարանք գնանք հացութենք, ինչ է Անյան, հակնվի։ Ստեղ եմ, կյանք, կատակ է ան, հացութել չեմ գնա։ Կարնատան եմ ես եմ։ Լավ ես այս մասին կասնենք ալո դարմա Միջևանյան, ես ինչ հա, լտեսեք, ինչ լավնա մատիրալը, այս կատի վաղը, կաշտ լավնա, ես ինչ կնա, նում ես հանսուս մեկ նում եկ կայինի, բայց շատ ես ինչ, հավուս կնա շատ։ Չտա ես էլ է բան չէ փորձելու, բայց լտեսեք իր ծույն դասին։ Հետա ասնենք իմ փորձելու, նոր եսի կգամ կնայում եսի շատ աչկս բանարեց։ Ինքը թափանցիկ ա։ Միջև Անյան փորձում է նոյի իրան գոխար կանք էր, հելը նայում, դիր մի ապենի, դնես նայում մի հապ։ Անյան պատրաստ է, շատ սիրուն է, շատ ստայլիշ է, Անյա, շատ, ես դուքը ստայլիշ է իրոք, դեմ կոյս, շատ սիրուն է, սպասի բալ միատ Անյայի վերջազնեմ է, շատ սիրուն է, հաջորդ հանցի, այսա, հենը պապան սարքեց, ճան, սոսք, միատ սիրուն հելա, տեսեք ինչ թույն է, լավա, ավանեցիր, ուրեմն շորտը մի քիչ փոքր է եղել, վերխը շատ մոդայիկ է, մենք վերխը կվերցնենք ու իրան ջինսի հետ պետք է հագնել վերխը առհասարակ, չնայած շորտն էլ է հավես, բայց ինչ փոքր է ջինսը, շորտը մեծ համար չկար, հա, ուզեք մյուսը ավելի մեծ է, չէ, մյուսի գույնը լավը չի, դուք էս էսի չի, փոքր է, հա, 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 էսի շատ փոքր է ու սեղմում է, Սյո, դե հանի ուրեմն, վերջան այդ իմ հետ վերջացրեցին, հիմա տեսնենք ինչ է, կգտնենք այդ ուրին, հետո ինձ, հա, ուրեմն հիմա եկելենք տղամարդու ջինսերի բաժնին, տեսնենք հլև ինչ ջինս կարելի է վերցնել ես մարդանը, ուտի ջինսերի ես Հոպարիք, չէ մեզ է հոպարիք դրում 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 դր
ինձ լավ նրսին էի։ Մոդեմ, հալիսա։ Ասեցի մի արդեն նրսին։ Հա, ուրեմ մենք ստեղ կտանք թույն մեշկովինայից առաջկանուս, ինչի հետ կամես, կամես պատնար լինել պաստեր, բայց սպիտակա ճաղրի պացվալ էր իրավում։ Ասիք ես էլ երբ ուղկվաները, կետից շատ սիվում են, մակ փորձիմ։ Կա կա հատարպանն է կա, կապույտն է կա այդ նա է, այդ, կապույտ է այդ, այս գումն է կա, ստեղն է կա։ Սևնակա, բայց սևը հավշի ինքը չի լինում ոչ մի բանի թակներ, դեմ ինքը տիպը կլասիկ չի, կրեմը վիլներ, հա ինքը մունը պատ կլասիկ չի գնում, չի լինում էլ հակնել, այս երկուսը ոչ թույն էին։ Ու 9000 դրամից զեղչվել է 2 գրամ. Ես ինչ որ չունեմ։ Դե տեսնենք սա, ոչ։ Լավ, ես ինքը նիքով հակա։ Դե լավ, փորձեմ ունեմ։ Դու մնա մի հատ էլ բանվելցնեմ, որ դեպքում։ Էդ փորձի։ Նոյե խանութում բոյկոտում ասում այնձ ճամպրուկ առեք, բայց մենք տնից ասենք ամենահեռու մահերմար են գնում, ճամպրուկով մահերմար հարմար չի։ Նայեք, ինք չի սիրում տեղ գնալ։ Նեսեք ոնց ասկ շում։ Համ Ջինսը ընտրեցինք, ջինսը շատ է ժանաբալիս, 7200 դրամ տղում ապի ջինսը, եթե ինչ գիտեմ ինչ կան։ Համբերին, ինք իրա կեպկա է դատնա, վժված շետ, ծաղթ ունը կեպկա, են որն ենք կեպկան է, լիքը ստացել, ինք էրի կեպկա է ուզում։ Նոր չշտեցինք, ջինսը ավելի է ժանաբալիս, 6800 գալիս։ Ջինս ենք վերցրել ու բան, Սարոչկա մի հատ։ Տեսեք ինչ մազակալներ կան, հեսա մի ռոպը մի հատ ինչ են կանում։ Հիմա մենք նոյին, չէ մի հատ կոշիկ ենք նայում տղամարդում, մի հատ տղամարդու կոշիկն ենք, հետո նոյին ցրում ենք, որ ես կարողանամ նորմալ իմ համար առատուր անեմ։ Հեն այն կոմնա շալվարները, արի հետ, այն կոմնա բաները, աթոռները, է աթոռը, ի՞նչ աթոռ, կոշիկները, խի աթոռ ասեցի, որ։ Մենք եկել ենք հիմա կոշիկների բաժին, բոթացների բաժին, հիմա փորձենք տեսնենք այդ նույն մի բան կգտնենք, տեսեք ինչ թեմ ոթացնենք, այս սրանք շատ նորաձև են հիմա, էլի սրանց անունը մորացա, ոնց է, ոչ մորացա սրանց անունը, չէ, այս սրանք ցանկի լազեղջով, բարի ձեզ, 6800 դառնում է ինչ կան, 1440 Համենայն դեպս 6800 են, տեսեք այս կոշիկները, սրանք, որ ասենք հիմա, սրանց սրազներ կա։ Հա, չապերը մի։ Եվ սելավ, հիմա դրա հետ մեկը կա։ Հիմա նայենք կոշիկ տեսնենք է, դու ենք ոտքը որ ցավում է, նիհատ ինչ-որ ատենց կտորային բան ենք ուզում, ոտքի համար, որ հանգիստ կարողանա հագնի էլի, չնայած որ հիմա հագինները շատ էս գժվում են, էս կոշիկների համար գժվում են, որ հագնում է։ Այս կոշիկները հենց Իտալիայից են, քույն են այս կոշիկները։ Կտորային էլի։ Տոկը փայտ, այնքան լավ են այս կոշիկները, շատ եմ սիրում։ Բայց հիմա չթեթև բան է, պետք տեսնենք կճարի իրան։ Ոբշե կոշիկ իրան շատ դժվար աճարում, շատ։ Սա այս գույնը չկա։ Որ գույնը։ Կարի չնի։ Ու չափապել ձեզ։ Լե տեսեք ինչ թույն կետերը, բամբիա ուզ։ Ասենք շատ լովնա, գժանուց կետերը, չեսի շոտ սիրում էր ես մեկը։ Կտանք վարձենք սերանք, բայց։ Ոստո իտոն չի հոգնում սենց պաներ կործի տեղելի։ Դուսե չի հատում է, այդա։ Ոն, նայ, նորև կոշի է։ Սեսեք է սրանցից, կտորովներից էլ իմ անկական բաժնում։ Ինձ ու նույն արնենք, նոր։ Հելը տեսեք ինչ թույն բոթիկներ են, ասկ կտորից։ Հելը տոչկս են բանի վրա։ Նա, չեղաղք ես կոշիկ էտ։ Չէ։ Հելը ինչ կոշիկ ինչ պետ միշտ ռասմեր չկա, հնարավորա այլ բաժում, հնարավորա ուրիշ մասնաչողում լինք։
Ուրեմն սենց է, կարա այստեղ էս մասնաճյուղում չլինի, ուրիշ մասնաճյուղում լինի, էլ կարելի է մի հատ իմանալ, հետո որ հասնեմ տուն, մի հատ իմանենք։ Շո հավանաբար, հան, եթե բոթար չկամ։ Գիտեմ հենց կյանքս էս մի հատ նայեմ ինձ ինչ կա։ Ուրեմն մենք այսպես են ասում, ծրեցինք Նոին ու Մեգելեդոին, ու մենք հիմա մեզ բաներ ենք նայում։ Անյան էս բոթասն եմ ուզում։ Ասեք ցտան հա բոթասները մի ոպե։ Ուրեմն ինն են էս բոթասները, ես եմ շատ հավանում։ Հավանում եմ էս։ Ես ունեմ եթե հավանում եմ էս։ Ու էս է շատ հավանում։ Եկել էս թունավորն է շատ հավանում, տեսեք ինչ։ Թունը շատ սա շատ սա։ Ու էս 20%-ը մեր։ Բայց արի գնանք մի հատ ինձ շոր նայենք նոր, հիմա գնում ենք ինձ շոր նայելու։ Ոչ։ Հիմա գնում ենք կանացի բաժնիստեղ, ես աչքիս տակ միացի ու շոր եմ տեսել, հիսավերջում կանադական դրան, տեսեք է, սարուջ կավրասն է, բայց ինձ պետք է հիմա մի հատ ջինս։ Արիանս։ Մերսի։ Հիմա գնացինք կանացի ջինսերի բաժին։ Սեցինք իպկաներից, որոնք շատ տրենդային են։ Հիմա սեցեք։ Հիմա այս իպկաները շատ տրենդային են։ Բայց ես իպկա չեմ հագնում, պարզապես։ Ես էլ շատ թույն է, սի կարելի է հագնել, պրինցիպ է, որտև շատ տեսեք։ Ես սարականչիկներն են, կամբինեզոնները, տեսեք։ Ինձ պետք է չինս։ Ու շոր։ Ես շորտեր չեմ հապնեմ, բալ։ Ինձ պետք է չինս։ Ստիվ պաները, պետք է շլավն են։ Չէ, ինձ պետք է չինս։ Հիմա տեսնենք ինչ չինսեր կա, որոնք ես կպակնեմ։ Այսի բոզել։ Չէ, հա։ Պիտակ։ Հանգարջ չվարձնես։ Սպասի շատ սիրոնա։ Նայ, մա։ Այսի շատ սիրոնա։ Հա շատ ուրիշ։ Հա, շատ ուրիշ։ Ումես, ես պիտակը։ Նա։ Գիտեք ո՞տեն այն։ Հա։ Մա փորձեմ ես չեմ։ Ինչ սուտրը շատ բարդ է, բասի բալելա։ Տեսի։ Ահա։ Այս շատ լավն է, սա։ Այն եք վերցնես մի հատ։ Ինչո՞։ Այս մեկը, հա։ Այս իր դուրս է գա։ Պապուրի, ջուրի ջուրի, պապուրի, բանանանանա, պապուրի։ Այս մինքը լավ։ Պասի հիլը բալա, տեսեք ես էլ շատ լավ է։ Բրնի հիլ է, գուչի վրիպ շատ։ Եանալ ես ուղակյան է, ես բրնում էտ շորերը։ Ոչ ինչ բատ չթող ենք էլի աչկի տակից հանկաց, հետո ասենք վայ, այ ուրինակ սենց։ Ես շատ սիրուն եմ, այսինքն հաստատ երևի կվերցնեմ։ Ինձ սպասի քիսա։ Այս գույները չեմ հագնում, դրա համար չեմ էլ նայում ավտոմատիկելի, բայց հենա այս կամբինեզոններ են, տեսեք, սենց կամբինեզոններ են։ Հենա գնա բալ։ Ես հիմա մեծն եմ, էտի ամբանում կարող եմ։ Դրա համար դիմա մեծ չես։ Չո, գնացինք եսի փորձեմ։ Հիմա այս հանց տակից կարելի է հագնել սպիտակ, մի վայրկյան, դու մի վայրկյան, սիրանց տակից կարելի է հագնել սպիտակ թիշերտ լայն, տղամարդուա։ Այդ ասում ինչ կարելի է հագնել, բայց ես չեմ հագնում էլ իշո յուպկաներ, բայց դուք կարաք ես սիրա տակից սպիտակ թիշերտ հագնեք, ու ինքը շատ սիրուն կլինի լայնը։ Հանգարջ հավատակ ինքը յուպկա է հագնում։ Ինչ ասում, ապրես, չեմ հագնում, չէ։ Հագնում։ Ինձ խոսքով սիրատակից այդ կարաք հագնեք, շատ էսել կարաք հագնեք, սիրատակից ուրիշն է։ Սիրատակից աշի կարա տոպ հագնեք։ Ամայի։
Արի լավ, արի գնանք փորձենք։ Համաձայն Հայաստանի Հանրապետության պատվի որոշումը իրականացվում է։ Ու արդասարակ ստեղծ է գիշ տանդալու բաներ կան, ու գուներն է չապիս դուրս հարմար, ես է սուպրն բանի, այ ես մայկա, կարեք հատնեք, բլինը չի երվեսի, կարեք պեսիք վերսնեք հատնեք սրանակից, այս տոնձ հիտակից, մամե ջինսով կարեք հատնեք, կար Հալ հել ես կոմ խաշի պիլուխատ։ Սյո, հիմա պորձում եմ չինսերը։ Հիմա տեսեք ինչ թույն մեսի։ Այս ակսկ ես հենց առաջին հայացքից հասկացա, որ եսի կհավանեմ։ Չնայտեսի հել առաջինն է, համեն է մի տարվերակն է, տեսեք ինչ պավեսը։ Սիրան տոպով կարել է հակնել, այս են։ Եսի, սյո, եսի հաստատ վերսնեմ։ Հա, մյուսներն է փոցեմ։ Հնդրեմ եսի մյուս ջինսը, բայց ինձ կեպամ, ես կեպ չեմ սիրան։ Բայց բարձր գոտի էլ է, էլ է թույն է, բայց ես չեմ ուզում։ Դասեք ես շինսները շատ լավա, ամուր էլի բարձր, անես պախեցամ։ Հեպակին ամուր ու բարձր, բայց ես ոնց հասկացակ ես են եմ վերցնելու պասկեց, նեզ ես իրա շատ լավա, լավն է, հա, ամուրա, ես իրա շատ լավա, կիտեմ այս վերստեմ թե, այկ ասկաց ընկող մեջ սորդը, բստավոր կիպա, ես չեմ սիրում կիպ չեսեր, Ձեր առողջությունն ու ապահովությունը առաջնահերթ է մեզ համար։ Կամբինիզոնները։ Դա թաքնված է։ Հա, այս կամբինիզոնները տախացած բանով շատ մոդայիկ է հիմա։ Սիրատակից հագնում եք կարճ տոպ։ Ես սրանցից մեկը կփորձեմ, որ դուք տեսնեք էլի։ Ինչ տիպի ալինում։ Որ խնդրեմ ինձ, այ, սրանից գույն կա։ Որնա, որ դերժի։ Այս կա։ Այդ դերժի։ Այս է։ Սա ինչքան 30% ասեք ես զեղջված, սա զեղջված աղթեն 7350, տեսեք ինչ թույնա, ժտ լումնում։ Նավ կներ, որ գուրպանները լիներ հետևը, չիշտ ասաց, ինձ ավելի թուն կներ, բայց իսկ կարը դրոս ենց հակնի, տեսեք, եպե։ Ես կալի անգնում այս հենց մի հատը բաց թողաց կատնել, շոտ թույն այսի հոստատ վերսնեմ, դարդ գողա ջինսը չէ վերսնեմ, ես վերցնեմ, գոտի ունի չնայդ, որ գոտին կարակ չկապեք էլ, իսկ եթե ուզում եք ապետ իսկ հայ գիշտ լինեք, իրան կարակ պրոստ այսենց բաց թողաց հատ Նու կոչկած, այս ես սենց կոչկած, դիմացից, բարձել եք հաշինք ես ենքոն, դիմացից սենց կոչկում եք, ինքը ավելի ստայլ միշատ առում հենց, սենց էլ եսի կհացնեն ես, սյո, այսի շատ սիրուն էր, սյո, տեսեք, ես շալվաները, հիմա էլի շատ թրենդային են, բարձր գոտի, շատ հարմար են, ես իրա շատ թրենդը, ու ուն ես մազակալ նոր ես նվեր ստացին տար, ոշ, դա, ինչ է ասում, հա, ասում է, որ ես շալվաներ շատ թրենդային են, հեսա տեսեք, էլի կա, ուներ տեսեք ինչ լավն են, ասենք ես չգիտեմ, որ մեկի տեսեք, ես էլ է շատ թույն բան, շատ, աղա միատել ես փորձեմ, ես էլ է շատ լավը, հա, կյանքս,
Հա, էս հիմա տեսեք, էլի մոդա է էս բանը։ Կյանքը լիխելով։ Էս ինչ են ասում ես, տիգրովքան մոդա է, բայց ես չեմ հասում, բայց տեսեք, եթե ուզենեք տիգրովքան, ինքը սիրուն կնի սև տոպի հետ կլարկի, էլի սիրուն բանը։ Չէ, սրանց սև չկա։ Չէ, Սիրելի հաճախորդ, ուշադրություն, համաձայն Հայաստանի Հանրապետության պարետի որոշման, յուրաքանչյուր ժամը 10-ից 12-ը սարքում ենք միայն կենսաթոշակային տարիքի անձանց, խնդրում ենք խանութ սրահում պահպանել սոցիալական հարավորություն, առնվազն 1.5-ից 2 մետր, խանութ մասում անխտիր կրել դիմակ, շնորհակալ ենք ձեզ սոցիալական պատասխանատվություն դրսևորելու համար, ձեր առողջության պահանջում Վերջեց երբ ատե շալվան փորձելու, հիմա փորձենք տեսնենք։ Սեք ինչ դանով այլու, ինչ ուղի բոն մանի։ Շատ սիրուն է։ Ուղի շուտ սիրուն է այսին։ Անտիս այսին, այսի գոտը։ Սեք եսել է շատ սիրան։ Սիրարը կարը տոնական է բողտել։ Ինչ է։ Ինչ կարող եք ասել հաճախ որպես տոնական։ Ես արդեն ինձ վերջ չեմ ընտրում, որովհետև վերջ շատ ունեմ։ Ես շալվարներ եմ սիրում այստեղից ահեն, բայց տեսեք ինչքան սառոճկա։ Հենց Ապա այսը փորձեմ, հստակ մի հատ ակնոց նայենք, այսիք ակնոցների տեսակ անի է կա, գնում ենք տղա, սենց հիմա գնում ենք։ Որոնք։ Դդի։ Դամսկև է։ Հա, ես չեմ դնում, չէ, ակնոց ես վալուբոմը չեմ դնում։ Դամսկև Այս դա իմ սիրուն։ Չէ, հա։ Չէ, հա։ Չէ, հա։ Չէ, հա։ Չէ, հա։ Չէ, հա։ Չէ, բալաս, իրոպը, համպերի։ Հա։ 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 Տեսեք, սենց ակնոց նա եկա, բայց ես ակնոց չեմ դնա։ Լիքը առնելու բան կա, լիքը բան կարելի առնել, այստեղ ամեն ինչ կա, ամեն ինչ։ Պրոստ ասենք, այսօր նպատակային եմ եկել հատուկ շալվաներ ինձ առնելու համար, այստեղ բումաժնիկներ կան, ինչում ես էլ շատ ձեզ բաներից կտան, ձեր ներվերը կքայքայեմ։ Նասկի, մեր ամեն ինչ էլի, ես չի նոր չի էլի, որ պետք պայմանակ, ամեն ինչ կա ստեղ։ Այս բաժինը առաջ ինք անցնում, որ մարդ չտենա, որ մենք այս բաժինից օգտվում։ Սենց բաներ, մենք էլ ես էր աչքս վրեն ունացել էլի թույն բանա։ Այս շորտա չէ հետը։ Այսեք ինձ սիրում բաներ կան, բաներ էլ իս պարձիվ բաներ երեխեքի։ Սենց բաներ։ Այստեղ բիժուները կա, լողություն չի բիժուները, էլի շատ մաչել են բիժուները։ Իշմ սենց էլի ժողովուրջան, ամեն ինչ է կա, ամեն ինչ։ Որ մնամ, ես հաստաղ կմնամ, հլը տենանք ես կան առակտուրեց ինչ կան արեց, զեղջով, որովհետև բավականի շատ բան են վերցրել։ Տեսնենք հիմա, մայրկաները տեսեք տղամարդկան։ Այս սրա համար էր նույն կրիտ տալիս ես ճամփոգի համար։ Բայց մենք չառանք, որովհետև ընդհանրապես իրան պետք չէ ճամփրուկը, ինքը տանելու է տունը խաղալիքների աման դարձնի այդ ճամփրուկը։ Դա համար մեզ պետք չի ճամփրուկը։ Չկար մի քիչ առաջ, տեսեք։ Տեսեք, չկար է մի քիչ առաջ։ Այս հենց գալիս են նորապրանքները, մեկ էլ հոպ հայտնվում է բանին, կախիչին։ Դա գոտիները տեսեք,
կա, տղամարդու գոտիներ են, գողստուկներ ես, այստեղ շատ գոտիներ կան, գոտիները միշտ եմ էստեղ ծառնում, միշտ, տես արդեն 15 տարի աստեղից եմ մետ այն գոտի առնա, ու իրանք շատ մեջները ոպշի ընենց մեկ-մեկ թուն որակով գոտիները լինում, նույս էլ եմ ստեղի ծառը գոտի են ալ ենք հայուրախացել, ձե, ասա, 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 հիմա գնանք տենանք, թե ինչքան ենք մենք առևտուր արել, մի աշխարհ բան ենք առել, մի աշխարհ, կոշի կեղեն չարանք, որովհետև ես ունեմ, նոր եմ առել ոթասներս լրիվ, չնայած ոթասը շատ չի լինում երբեք, բայց դե գնանք հիմա տեսնենք, սյո, հաջան, հա տղես, հաջան, հաջան, տեսեք այդ սուպրեմի բաները, շտույնն են, բայց ես ավելի խելամիտ եմ հիմար եք ծաղթան։ Շատ-շատ եմ մարդկանց մոտ նկատել, որ ամաչում են խոստովանել, որ իրանք ոգտվում են, դա պոսիմ հակուստի աշխարից, ու ես իմ աստը չեմ հասկան դրա, ես արդեն 15 տարի է ոգտվում եմ, հակնում եմ թե բրենդային շորը, բայց հակնում եմ նաև հակուստի աշխարից, որտև ինքան հարմար բաներ կա, որ էստեղ իմ աստը, եթե կարամ նույն մայկան ասենք առնեմ 1500-ով կամ 600-ով էստեղից, գնամ առնեմ կողքի խանութից 15000-ով, իմ աստը, ով էր ասում էլի, իմ աստը, չկա այդ ասողը, ես եմ հիմա ասում, իմ աստը, ճանը, այսօրվանից այդ արտահայտչունը ես եմ անում, իմ աստը, հա տեսնենք, եթե հասնենք, սենց հետո կգնանք Պոնչի կանոց, եթե հասցնենք, հա մեր մոտի Պոնչի կանոց ուժի գնանք, եթե հասցնենք, տեսնենք էլի, եթե հասցնենք, մոտ արերես կգամ համե բոթասիկներ հաղնելու, որովհետև արդեն երեխեք հոգնեցին, ես մենակս կգամ էլի, ուղղակի ուզում եմ ձեզ ցույց տալ, որ հնարավորա շատ չնչին գումարով հավաքել լուքեր, ընտանեկան լուքեր, ասենք բոլորի համար։ Հա, իդե վազվրատ ենք, կա 14 աշխատանքային օրվա ընթացքում, եթե ինչ-որ բան չեք հավանում, չեկա, բռնած, սենց գալիս եք, ասենք բարի ձեր չենք հավանում, այստեղ վիզայով քարտերով են առևտուր անում, ես գրեթե միշտ քարտով եմ առևտուր անում, շլավ շարվորը, շլավնա, ես ինչ կար կողա, ես ինչ սերունա, ես մի հատ գույնից կմոտեցնեք, տեսեք ինչ սերուն շարվորը, սևը, սևը չեմ ուզում, չէ ես գույնից մի հատ կմոտեցնեք, մեկեն բաց սերը, ճան, գնում ենք հիմա, ինքը ուզում է գնա, այս մարդը, այս գազանը ուզում է գնա։ Հիմա տեսեք, կազմել է արդեն 58000, բայց հեսա սկիտկայ է լինելու ու ինքը ինչն էր է։ Ինչքան էր սա։ 4500-ն 3600 դրամ։ Էդիկ եմ, սակից բան եմ հակնելու։ Իրա մեկ սիստալից չէ, ես վրայից մայկաներ եմ հակնում, պալուբում ու լենի տակ, վրայից մայկաներ եմ հակնում, շատ սիրուն ալինում։ Լենի վրայից որ մեր եմ հակնում, ավելի սիրուն ալինում, ճան։ Հետո ես սա հերթով ես լուքերը կհակնեմ, հիմա ժամանակ չկա էլ իստեղ է, ձեզ ցույց կտամ։ Ճանա։ Հիմա տեսեք, ես ամբողջ առևտուրը 75800 եղել, հիմա մենք սկիտկա ենք, մենք չէ, իրանք սկիտկա են անելու, տեսնենք ինչքան է սկիտկա անում։ 59,370 16,400-ի մենք սկիտկա ենք արել, ու դուք տեսեք մենք ինչքան բան ենք առել։ Հիմա վճարումը կանեմ քարտով, վիզայով չեմ, ախնդրիչ։
տեսեք, այնպես է լինում նաև, որ հագուստի աշխարհից կարող եք բրենդ գտնել, օրինակ Stradivarius-ի շինսեր կարող եք գտնել։ Հիմա ասում ենք Yabi-ի շինսեր ունեն, ծածկից գտան, բայց արագ վճարում անեն, գնանք, որտեղ նորի հոգնեց արդեն։ Հենց հիմա վերջացեցի, եկա։ Չեք խանգարում։ Տեսեք, հենց հիմա Yabi-ի ջինսեր ինչ արժեն։ Արժեն 1540։ Այն է, էսի բայց ում հագի է։ Շորտ է։ Արդեր չափսերի ունեն, գիտեք։ Ահա։ Նու փոքր է իրան կլինի, մեծը 3-ից։ Մեծ կա այդ սրանից։ Պրոստի ես սենց կարջ չեմ հագնում։ Պրոստի ու Yabi-ա դրամա։ Հա, բավական միշտ էլ ես այն ինքը առել եմ բրենդը։ Դա էս քեփի բաներից ոդինեից եմ դարձել։ Ուրիշ քին կա։ Զավասկոյի չի կա։ Ես ամոտ եմ։ Ամեն քեզ այդ նույնը եկել է փոքր է, այստեղից մեծերը վերցրած։ Հա, ես դրան չեմ հասկանում։ Քեփի ոդիները։ Ես չեմ հասկանում, որ կոմպլեքսավորում են, ասեն ոչ իմանան մենք հագուստի աշխարհի ծառայել են, հա դուք վիդեո եմ անում, որ մարդիկ տեսնան, որ չի կարելի կոմպլեքսավորել հագուստի աշխարհը։ Ամոթ հավաքի կոմպլեքսավորել հագուստի աշխարհի շորամեն։ Իմ մասը եթե կարաս երժան առնես, ավելի լավ չի, որ ասենք քեզ դեբիլիտը չի։ Մենա գնաս դալմայից առնես, ու ասես, ու բրենդա, բրենդա ծեվական։ Տեսակ էս էլ հաճախորդի կարտիկ մեկալ քիթուս ինչ քեշոսերում է։ Այ կատաղեց, վսա։ Իսա վճարում ես անեմ։ Տեսեք գույները հələ նայեք, ինչքան գույներ կա, ես էսի հենց Yabi ջինսերն են։ Ես էս կանաչից կվերցնեմ, դեղինն էլ է շատ սիրուն։ Բայց դուք այս շորտերով երբեք չեք տեսնում ինձ վիդեո անելուց, որովհետև սրանք շատ կարճ են։ Բայց շատ հարմար են։ Всё, սրանից։ Էլի գա դրաջ։ Էս ինձ մեծ, մեծ է։ Չի մնային։ Էննա մեծ չի, չէ։ Ինքը սա փոփոխել։ Ես սրանից սենց ունեմ, մի քիչ այդ վրա սենց չի փալինում, ու էլ չեմ հասնում։ Ինքը վրա ազատ պիտի լինի։ Wi-Fi-ը աշխատում է։ Ահա, տեսեք, Wi-Fi-ը ես երբեք չեմ հիշում իմ քարտերի կոդը, չեմ հիշում։ Բայց քաշի 10000-ից ավելի, հա, Wi-Fi-ը։ Դե դուք բայց չի դեմ ասեմ պահը։ Ահա։ Վերջ, մա տեսնենք։ Վերջացավ, ես գոհ եմ, բոլորը գոհ են։ Սերմենք տամ։ Շնորհակալ եմ շատ, կներեք, որ ձեր ներվերը քան կերա։ Չեք կերել։ Իմ հագուստներն է տվեք ես։ Ի դեպ իմ շոցիելի հետևորդներ ջան, չելենջ եմ հայտարարում։ Իմ գնաց սորերից գոնե մի հատի դուք կարողանաք հավաքել հագուստի աշխարհի։ Նշեք ինձ Instagram-ում, հագուստի աշխարհի նշեք Instagram-ում, ես կդնեմ իմ story։ Նեթվորդ ձեզ տեսնեմ։ Կարող եք գալ այստեղ Kaiser-ի դիմացի հագուստի աշխարհնա։ Թեկուս հենց Yabi-ի շորտերից գակառնեք, նշեք ինձ, ես կդնեմ իմ story։ Վերջ, մենք տուն հեռախոսած մի տոկոս ամնացել։ Հուսով եմ ձեզ վիդյոն դուր կգա։ Չոնտիկ ավտոյի մեջ չեմ բացում, տղես։ Էս։ Հա, էս։ Ինչ։ Ու հուսով եմ, որ այս վիդեոից հետո շատ հետ կհասկանաք, որ իսկապես հագուստի աշխարհից կարելի է ձեռք բերել շատ թույն հագուստներ, ու ահա որ մաչելի, ահա որ։ Մենք քանի հատ ենք ճանաչում։ 20-30 կտոր բան վերցրեցինք։ Ու ընդհանրապես վճարել ենք 60000 դրամ դրա համար, էլի ծիծաղալու խիվա էլի։ Իսկան հավերժի։ Գադավոյ զապաս չնա, գադավոյ զապաս չի կարելի մի հատ էլ սենց անել, մի տարի էլ չառնել ոչ մի բան։ Սկայֆավոր ավտերով չի։ Ահա։ Տենց։ Չմոռանաք, հա, չմոռանաք չելենջը անել։ Ես ձեզ կսպասեմ, հուսով եմ հագուստի աշխարհը ինձ կնկատի, որ ես այսքան իրաց մասին խոսում եմ, ու անպայման նշեք, ինչքան կարող եք հագուստի աշխարհին։ Այս վիդեոյի տակ դուք չեք կարող նշել, դրա համար ասեմ Instagram-ում նշեք, համ ինձ, համ իրաց նշեք, որ տեսնեմ, որ իմ մոտից է, որտեղ իմ ստորիից կտեսնեն, էլի որ ես իրաց մասին եմ խոսում։ Ձեզ էլ շնորհակալ եմ, որ այս ամբողջ վիդեո ընթացքում մեզ հետ եք։ Մնացած արդեն գիտեք ինչ եք անում, հսկայաբան լայքա։ Լավ կոմեր գրեք, էլի ձեզ ինձ ինչ չեք անում։ Սոխած եք գնանք տուն։ Ուզում էինք գնանք Մաչիկանում, ձեզ էլ շատ հոգնած ենք գնանք տուն։ Ես մինչև առաջ եմ, մենում մտեք այս էլ ամբողջի համար իրան բանա արեն։ Ստեղ արա։
տան բաժակ ստեղ։ Դա զագուստիկ է։ Ստեղ սենց բաստում եք է սենց տնում։ Սենց երկար բաստում եք է սենց տնում։ Սյո հասանք տուն, պիսորնդեղի ձլացում ապեն։ Սյո, նո, եկոմ։ Սյո, հասանք տուն հոգնել ճա։ Սյո, հեսորվա առեք տուրը։ Վերջ, ես գոհ եմ։ Ինչներ իմ վիդյոյի պասիլը, ես ուզում եմ, որ դուք հասկանաք, որ մարդ չպետք է ամաչի, թե ինչ գնի հագուստը հագնում, կարևորը հագուստը հարմար լինի, ու կարևորը, որ դու հագուստը գնելուց հասկանաս, որ քո գրպանին դա ընդհանրապես չի վնասում, ու այդ գումարը ծախսել էլ ավելի կարևոր բան է, օրինակ ոսկի գնել, այդ գնի, կամ կապիտալ ձեռք բերել, հավաքել կապիտալ ունենալ, ոչ թե հազանեղություն տրիապկային միլիոններ տալ։ Համաձայն եմ, կարելի է կաշվից բաճկոն առնել ու պետքա թանկ առնել, եթե հագնում եք կաշի, չնայած ցանկալի չի կաշի հագնելը, բայց սովորական հագուստի, եթե կարելի է էժանը գնել, ինչի համար վերա գեր հաջան։ Հա, ինչի համար շատ վճարել։ Մարդ պետքա չամաչի ինչ խանութից ակտվում։ Մի ամաչեք, որ դուք հագուստի աշխարհից առևտուր եք անում։ Ընթակ առակը, ուրախացեք, որտես այս մայկաս էշան եմ առեք ամես։ Ես միշտ այդպես եմ ապրել ու ինձ այդպես շատ հարմար է ու ես ինձ լավ եմ զգում դրանից։ Մարդ պետքա ամաչի, որ ինքը չար լինի, վատ լինի, նենգ լինի, նախանձ լինի, տգետ լինի, չուզենա աճի, չուզենա ինչ-որ բանի հասնի, այ դրանից պետքա ամաչի։ Մի խոսքով, այսքան եմ շատ սիրելի հետևորդներ ջան, նոյին էլ զոնտիկ ենք առել համել, զոնտիկ ուզեց երեխեն, իսկ հիմա հոգնած սատկում եմ արդեն ասել էի, որ բաժանորդագրվեք, բայց դե մի հատ էլ ասեմ, ինչ կլինի, բաժանորդագրվեք վերալիքին, հաճախ կնկարեմ, մոտավորս է, երևի կգնեմ, արդեն բոթոներ ինձ կառնեմ դեռ, չգիտեմ, այսքան է, պակա։